Քաշաթաղի շրջանի Ձորապգյուղ։ Շատ մարդ կա։ Դե հաստատ են, ես չեմ կարա ամբողջը ասեմ, ինչքան մարդ կա, ինչքան ապրող կա, բայց շատ է ինքեր, դա արդեն գյուղապետ է հիմա։ Դե մենք ամբողջ գյուղով տղամարդիկ մնացել են, կանանք երեխեքին հանել են գյուղից, վերջում հազի 16-ին, հոկտեմբերի 16-ին արդեն հասել էին, էլի արդեն։ Դե ժամանակվանից է մենք թողել են գյուղը, ոնց կա, ոչ մի բան չեն կարացել հանենք, հիմա էլ օդից կախված չենք իմանում էլ հետ վերջում ինչ է։ Պետությունից որևէ աջակցություն ստանում եք։ Պետությունից աջակցություն այդ միանվագներն ենք ստացել, դա ես թոշակառու եմ, հա, ոչ օգնություն հետով էլ որ պատերազմը նման ավարտ ունենա։ Չէինք սպասում, եթե իմանայինք մեկը զգուշացներ, ասել սենց արմելու, մեր եղած չեղածը կբերեի։ Ձեզ էլ էին խաղում, որ հաղթում ենք։ Ասմա իրեք հորից հետո ոչ մի բան չի լինելու, գնալու ենք երեխեքին կանանց հետ բերել։ Ով էր ասում։ Ժողովուրդն էր ասում, ես իմ ով էր ասում, պաշտոնապես ոչ մեկը չի ասում, պաշտոնապես։ Ինչքան բնակչություն ուներ ձեր գյուղը։ Ես կոնկրետ չեմ կարող ասել։ Դա արդեն քաղաքապետի։ Հա, բնակեցված էր, պաստոր։ Խիտ բնակեցված էր։ Դե, մեր գյուղի համեմատ, հա։ Այդ ինստանցիաները ոչ մի բան քեզ չեն ասում, որտեղ պետք է ապրես, ինչով պետք է ապրես։ Ոչ մի տեղեկություն չունեմ, ոչ մի բան, մենակ էլ օգնություններն է, այդել ասում են ես էլ ու անգամ երեք անգամ կտա, հետա արդեն մի անգամ ես վերջ անգամ ուտվել են, առաջով ոչ մի օգնություն։ Վեց անգամ ես մի անգամ ես օգնություն։ Չէ։ Փողով, այսինք փող։ Փողով մի անգամ 300,000 են ստացել, մի անգամ 20,000, առաջի անգամ 20,000, հետո 68,000, թե ես 68 չեմ ստացել։ 40-ականի գումարել են թոշակին, 68-ը դրվելա տվել են, բայց ես անգամ 68 չեմ ստացել։ Արցախի իշխանությունները հետաքրքրվում են։ Ես փաստում եմ, ոչ մի տեղ իր տեղեկություն չունեմ։ Մի կազմակերպություն չկա, որ կյան ասում, սենց ա, այդ մի… Անորոշության մեջ ես փաստում։ Անորոշության մեջ։ Հայաստանի իշխանությունների հետ կապված ինչ կասեք։ Հայաստանի իշխանությունների հետ կապված ես ինչ ասեմ։
չեմ կարա իրանց մասին ինչ որ բան ասեմ կամ լավ կամ վատ, որտեղ դե փաստացի իրան շնորհիվ չէ այսօր ունես զրկվեցիք տնից, տեղից կտրվեցիք։ Ձեր գյուղացիները որտեղ են? Սփռված։ Օրինակ տղա, մի փոքր տղա ասենա Հրազդան ընկերոջ տանն է մնում։ Մեր գյուղից ամեն մեկը ով կարաց են դիտել։ Տեղական իշխանությունները Սիսիանի օգնում են ձեզ։ Դե ես եկած օրվանից, որ եկել ենք ստեղ, 17-ից, գնացել ենք քաղաքապետարանում, գրանցվել ենք, դե իրանք հետաքրքրվել են մեզանով, գրանցել ենք, այդ օգնություններն են զանգում, ովքեր են, ինչ են, կոնկրետ չեմ կարող։ Կներկայանաք պապի ջան։ Ես։ Հա։ Սահակյան է դուա։ Էդուարդ ջան, դուք դիմացեք։ Հա, դիմացեք։ Մենք այս հարցերը բացել ամսի 20-ին ցույց ենք անելու մարտի գրասենյակի առաջնահերթ։ Որպեսզի ձեր հարցերը բարձրացնենք, բարձրացնենք իր հարցերը։ Այսպես, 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 այսպ